Ողջույն, ես Ռիսի Սաունդերսն եմ։ Շատ տարիներ է, որ ես անց եմ կացրել հեղեղներ ծառայության մեջ։ Ես ճամփորդել եմ Ջոն Փոլի հետ և սովորեցրել եմ այն մասին, թե ինչպես կարող ենք մեկնել երազները։ Այս ծառայությունը նրա համար չէ, որպեսզի մեկնի ձեր բոլոր երազները։ Այս ծառայությունը նրա համար է, որպեսզի օգնի ձեզ զարգանալ, որպեսզի դուք սովորեք ինքներդ հասկանալ ձեր երազները, ինչպես ճիշտ տեսնել, ինչ է Աստված ձեզ ասում երազներում, պատկերների միջոցով։ Մեր գլխավոր նպատակն է օգնել ձեզ դա հասկանալ, որպեսզի դուք ինքներդ կարողանաք տեսնել երազը, գնալ Աստծուն, որպեսզի կարողանաք երազը բաժանել տարբեր կարևոր մասերի և հասկանալ, ինչ էր Աստված ուզում ասել ձեզ, և դուք քնածեիք։ Ահա մի հրաշալի օրինակ։ Երբ ես սկսեցի սովորեցնել Ջոն Փոլի կուրսը, ես գալիս էի տուն և նախաճաշի ժամանակ, երբ իմ կինը և երեխաները հավաքվում էին սեղանի շուրջ, առաջին հարցը, որ ես միշտ տալիս էի, ով է երազ տեսել այս գիշեր։ Սա այն է, ինչը մենք սպասում ենք ամեն առավոտ։ Եվ ահա մի առավոտ, իմ որդի Մայքլ Ռեյը ոգևորված ասեց. «Այո, հայրիկ, այսօր ես երազ եմ տեսել»։ Ես հարցրեցի, թե ինչ ես տեսել։ Նա ասեց. «Երազում տեսել եմ, որ մայրիկը նոր շնիկ ուներ»։ Իմ կինը ասեց. «Մենք չենք պատրաստվում նոր շնիկ պահել, մենք արդեն շուն ունենք»։ Ես ասացի. «Ինչ նշանակություն ունի այդ փոխաբերությունը։ Ինչ կարող է նշանակել շունը կամ ձագուկը»։ Եվ իմ երկրորդ որդին ասեց. «Հայրիկ, դա ընկեր է նշանակում»։ Ես ասացի. «Այո, դու ճիշտ ես»։ Այսպիսով ինչ է երազը ասում։ Ես ասացի. «Աստված այդ երազում հիմնականում քեզ, Մայքլ Ռեյ, ասում է, որ մայրիկը նոր ընկերուհի կունենա»։ Նրա երեսին լայն ժպիտ է հայտնվում, և իմ կինը ասում է. «Գիտես, դա հետաքրքիր է. Անցած շաբաթ ես մի կնոջ հանդիպեցի. Նա ինձ այս շաբաթ զանգել և ասում էր, որ շատ հետաքրքրված է մեր հարաբերությունների զարգացմամբ»։ Ես ասացի. «Մայքլ Ռեյ, տեսնում ես, Աստված քեզ ասում էր երազում, և դա այն փոխաբերական պատկերներ նրա, որ քո մայրիկը նոր ընկերուհի կունենա»։